քննարկում էր։ Շատ աշխատանքային քննարկում էր։ Ես պատասխանում էի բոլոր, դե դուք մի մոտեցեք։ Ես պատասխանում էի բոլոր այն հարցերին, որը որ հանձնաժողովը ուղղել է, քանի որ հանձնաժողովը փակ է եւ պարունակում է պետական գաղտնիք, այդ իսկ պատճառով ավել ասել չեմ կարող։ Ես պատասխանել եմ։ Որոշումը նույնն է։ Խնդիրներ են ժամանակ տեխնիկական եղել կապված դիզբարելիքի որակի հետ, պարոն Կարապետյան։ Հարգելիս, մի վարկյան ինձ խնդրում եմ լսեք։ Ես բոլոր հարցերին պատասխանել եմ։ Հանձնաժողովում ներկա չեն, հանձնաժողովում տեղեկացրել են, որ փակ է և պետական գաղտնիք պարունակող է, այդ իսկ պատճառով բավարարվել է։ Դուք պնդել եք ձեր այդ հայտարարությունը։ Ես այդ հարցին պատասխանել եմ։ Պարոն Կարապետյանի չէ, հիմա ծայրը պատասխանի ապրիլի 22-ին Նիկոլ Փաշինյանի հետ ինչ եք խոսել, առաջարկել եք, որպեսզի իր հետ միասին գնա հրապարակ, հարթակ բարձանեք, եւ ինքը ձեզ պատասխանել է, որ նման բան հնարավոր չի, քանի որ կլինի տպավորություն կստեղծվի մարդկանց հետ, որ կուլիսային պայմանավորվածություններ են եղել Սերժ Սարգսյանին Կարեն Կարապետյանին Կարապետյանով փոխելու համար։ Պարոն Փաշինյանի հետ ինչ որ պայմանավորվել ենք, մեր ներքին պայմանավորվածությունն է։ Խախտվել է պայմանավորվածությունը, խախտվել է։ Ինչպես է գնահատվել երկրի վիճակը, թե տնտեսական, թե քաղաքական անկողմ։ Ինչպես է, որպես նրան, նախ դիվարչապետ։ Դե ախեր դուք դե տեսեք։ Մի հատ հարցը եթե դժվար չի կրկնեք, հա, հետևում եմ, որոշակի առումով հետևում եմ, ոչ շատ տենց համակարգված ձևով, ինչպես եմ գնահատում, ինչը աշխատանքը կառավարության։ Նու նախի առաջ սենց ասեմ, այսօր ես կառավարության ցանկանում եմ հաջողություններ այս իրավիճակից, որ մինիմալ կորուստներով մենք դուրս գանք, որովհետև իրականում պրոբլեմը լուրջ է, մինիմալ կորուստներով բոլոր առումով, բայց կառավարության հետ ես շատ հարցերում համակարծիք չեմ։ Պարոն Կարապետյան, մի հատ պատասխան, դուք ունեիք ծրագիր մնալու Սերժ Սարգսյանի հրաժարականից հետո, այդ հարցերն էիք բանակցում եւ Նիկոլ Փաշինյանը ձեզ մերժեց։ Ես քիչ առաջ ասացի, որ Նիկոլ Փաշինյանի հետ մեր բանակցությունները մեր ներքին գործ